Վերջին 1-2 ամսում, որ այդ անկախության հռչակագրի եւ սահմանադրության դրույթները նույնական չեն եւ դրանք չպետք է նույնական մեկնաբանվեն, դուք ինչ եք կարծում, արդյոք այս որոշմամբ, երբ ՍԴ-ն անդրադառնում է անկախության հռչակագրի հարցին, փորձում է նաեւ փարատել Բաքվի կասկածները, քանի որ Բաքուն պնդում է, որ անկախության հռչակագիրը տարածքային պահանջներ է ենթադրում Ադրբեջանից։ Արդյոք այս քայլը նաև կապում է հասկացա, երբ որ անկախության հռչակագրին է անդրադառնում սահմանադրական դատարանը եւ ասում է, որ անկախության հռչակագիրը սահմանադրության հետ նույնական չէ, նույն փաստաթուղթը չեն եւ ըստ էության ասում է այն, ինչ վարչապետն էր ասում, արդյոք սրանով փարատվում են, փորձ է արվում փարատել Բաքվի կասկածները, որ հակառակն է տեղի ունենում, երբ որ մենք որևիցե փաստաթուղթ քննարկում ենք կամ բարձրաձայն դրա մասին կարծիք ենք հայտնում, դա մենք նախապես նայում ենք, արդյոք դա մեր սահմանադրության հետ որևիցե խնդիր կարող է առաջացնել, թե ոչ, եւ հետագայում արդեն սահմանադրական դատարանը իր որոշումն է կայացնում եւ ներողություն եմ խնդրում, բայց որևիցե ձևով կասկածի տակ դնել անաչառությունը տեղին չի, որովհետեւ բազմաթիվ դեպքերի օրինակներ կարող են բերել, որ իշխանության կարծիքը եւ քաղաքական մտնոլորտը եւ սահմանադրական դատարանի որոշումը հակառակ պատկերն են ունեցել, բայց այս պարագայում հաշվի առնելով, որ խոսքը իրավական գործընթացի մասին է, բնական է մենք քննարկելիս եւ այն մարդիկ, ովքեր որ անմիջականորեն զբաղվում են այդ քննարկումներով, նախապես նայում ենք, որ հանկարծակի այնպես բան չլինի, որ մեր սահմանադրությունը հակասի եւ չէ, նման բան չկա։ Այսինքն հիմա Ադրբեջանը չի կարող պատճառներ բռնել եւ ասել, որ Հայաստանի սահմանադրության մեջ կան տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ։ Դե դրան պատասխանը բազմիցս տվել ենք նախ եւ առաջ, դե ասում բանի մեջ, նույն հարցակագրի մեջ կա, որ ազգային ժողովը զորքերը եւ ոստիկանական զորքերը ենթարկվում են ազգային ժողովին եւ բազմաթիվ դրույթներ կան, ինչպես նաեւ հենց այդ նույն համաձայնագրի, նույն պայմանագրի մեջ, որ առաջարկվում է կնքել, նշված է, որ այս օրենքը վեր է լինելու, որովհետեւ այն անցնելու է սահմանադրական դատարանի միջով եւ սահմանադրական դատարանը եզրակացություն է տալու, արդյոք այն համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանությանը կամ հակասում է, թե ոչ, եթե սահմանադրական դատարանը տվեց, էլ ինչի մասին է խոսքը, նորից եմ կրկնում, նաև այդ ուրիշ բաների մասին ենք խոսում, այդ բանի մեջ, համաձայնագրի մեջ նաև, ես խաղաղության պայմանագիրը այս դեպքում նկատի ունեմ, նշված է, որ դա ավելի վեր է լինելու, քան մնացած բոլոր իրավական փաստաթղթերը, այսինքն իրավական առումով դա շատ անհիմն մեղադրանք է եւ կրկնեմ նաեւ վարչապետի ասածը, որ հակառակը Ադրբեջանի սահմանադրության մեջ կա նման դրույթ, որը տարածքային պահանջներ է ներկայացնում ոչ միայն Հայաստանի, այլ նաեւ տարածաշրջանի այլ երկրների նկատմամբ, բայց մենք այն բանի բերումով, որ ես նշեցի, որ պայմանագրի մեջ մենք նշում ենք, որ այդ օրենքները վեր են ներ պետական օրենքներից, մենք նման հարց չենք բարձրացնում, ինչպես նաև դա մեր քաղաքական կամքն է խաղաղության պայմանագիր կնքել, ինչը որ ես շատ բացասական պետք է արձագանքեմ, որ Ադրբեջանի քաղաքական կամքի պարագայում մենք բազմիցս առաջարկել են, կարող ենք հենց այսօր կնքել։ Ասում են գնահատականը, Փաշինյանը ասաց, որ եթե մեր սահմանադրությունը կխանգարի խաղաղության պայմանագրին, Հայաստանը սահմանադրությունը կփոխի։ Սա նորմալ հայտարարություն է միջազգային ամբիոնում։ Ես նման բան չեմ լսել հայտարարության մեջ, ասել է, որ եթե նման բան կլինի եւ սահմանադրական դատարանը կորոշի, որ դա հակասում է, մենք նոր դրա մասին կմտածենք, բայց ես կրկնում եմ, որ մենք երբ խոսում ենք եւ քննարկում ենք, մենք հո չգիտեմ, ասենք դուք ո՞նց եք պատկերացնում, առանց իմանալու մենք որևիցե բան կամ առանց բազմաթիվ անգամ իրավաբանների եւ սահմանադրագետների հետ քննարկելու մենք կարող է նման հայտարարություն անենք, հա՞։ Հավատացեք, որ ոչ։ Ես վստահ եմ եւ հիմա էլ եմ վստահեցնում ձեզ, որ նման բան չկա ու չի կարող լինել։ Դա պատճառ չի, դա առիթ, հա՞։ Եվ չեմ բացառում, որ ենթադրենք ինչ որ օրեր անց, երբ որ կփարատվի, հա, այդ խոսակցությունը, որ ըստ իս միջազգային կառույցներում արդեն մարդիկ հասկացել են եւ կարծում եմ Ադրբեջանը պետք է, որ այդ մեսիջները ստացած լինի, որ այդ սահմանադրության վերաբերյալ պնդումը շատ անհիմն է, ես չեմ բացառում, որ վաղը մյուսը մի հատ նոր պատճառ կգտնեն կամ նոր ինչ որ բան կգտնեն,
բայց այդուհանդերձ սա աշխատանք է, որը որ մենք առաջ ենք տանելու եւ մենք հետաքրքրված ենք խաղաղության պայմանագրի կնքմամբ եւ մենք աշխատել ենք, որ այն իրականություն դառնա։ Պարոն Սիմոնյան, ի՞նչ է կարծում, սա դե ես որոշումից հետո Բաքվի այդ կասկածները, որ անկախության հռչակագրին հղումը տարածքային պահանջները ենթադրում Հայաստանից կփարատվեն, այսինքն Հայաստան ակնկալում է նման։ Ես չգիտեմ, շատ շատ բարդ հարց եք տալիս, ես չեմ կարող իրենց տեղը պատասխանել, բայց պետք է ասեմ, որ քաղաքական կամքի պարագայում ոչ մի խնդիր չկա հենց այսօր համաձայնեցված այն կետերը, որոնք որ կան, կնքել, որովհետև հիշում եք այս խոսակցությունը ինչպես սկսվեց։ Դեռ, եթե չեմ սխալվում, իմ հանդիպման ժամանակ իմ գործընկերոջ հետ նա ասեց, որ 5 սկզբունքների հիման վրա նրանք առաջարկում են խաղաղության պայմանագիր կնքել, եթե չեմ սխալվում, Ղազախստանում էր, եթե չեմ սխալվում, կարող է տեղը սխալվեմ, եւ ես ասացի, որ Հայաստանը պատրաստ է այդ 5 սկզբունքներին։ Հիմա մենք ունենք համաձայնեցված 16, հա, ճիշտ եմ հիշում, 13 եւ 3, հա, արդեն ունենք դրան երկու անգամ, գրեթե 2.5 անգամ ավելի շատ սկզբունքներ համաձայնեցված։ Բա ի՞նչ եղավ այդ հայտարարությունը, որ իմ գործընկեր օրինակ Տիկին Գաֆարովան իրենց իշխանության անունից հնչեցնում էր, որ ասում էր, իրենք 5 միջազգային սկզբունքներ են առաջարկում։ Հիմա կա 13 առնվազն համաձայնեցված, եւ մենք նորից առաջարկում ենք եւ կոչ ենք անում միջազգային հանրությանը խոսել սրա մասին Ադրբեջանի գործընկերների հետ։ Անդիմությունը ասում է, շատ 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 տարբեր պատճառներ կարող է լինել, անշնորհակալ գործ եմ համարում մեկնաբանել, որովհետեւ չեմ կարող ասել հիմնական պատճառը, եթե իրոք Ադրբեջանը տարածքային նկարտումներ չունի, եթե իրոք Ադրբեջանի ղեկավարը ուզում է խաղաղություն տարածաշրջանում, դա գնդակը գտնվում է ադրբեջանական դաշտում արդեն շատ վաղուց, եւ մենք սպասում ենք Ադրբեջանի եւ պաշտոնական Բաքվի արձագանքին, թե խաղաղության պայմանագիրը որ հարթակում կկնքենք, ո՞նց կկնքենք, որտեղ են իրենք առաջարկում, որպեսզի քննարկեն։ Դու գիտեք, որ շատ արդեն նույնիսկ արդեն միջազգային գործընկերներ հարթակներ են առաջարկում, տարբեր գործընկերներ հարթակներ են առաջարկում, այսինքն սա եւս մեսիջ է, որ միջազգային հանրությունը սպասում է, եւ նույն COP29-ի պարագայում, հա, ուզում եմ պատկերացնել, որ արդյոք պետք է, որ COP29-ի ընթացքում միջազգային գործընկերները, որոնք որ այցելեն Բաքու, խոսեն այս պայմանագրից, խոսեն ռազմագերիներից, որոնք գտնվում են Ադրբեջանում, խոսեն Ադրբեջանի նախագահի տարածքային պահանջներից Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ուզում եմ հասկանալ, դա Ադրբեջանին այդքան հետաքրքիր է եւ պետք է։ Վերջին հանդիպումից հետո Միրզոյան Բայրամով կարելի ասել, որևէ արդյունք այդպես էլ չարձանագրվեց, եւ միակ արդյունքը հայտարարությունն այն էր, որ կողմերը պետք է լրացուցիչ աշխատանքներ իրականացնեն։ Ինչ է սա նշանակում, Պարոն Սիմոնյան, ինչ լրացուցիչ աշխատանքների ջանքերի մասին է խոսքը։ Դե դժվար process է, չեմ կարող ասել, պետք է շարունակենք բանակցել, փորձել։ Կարող ենք ասել, որ այս պահին փակուղային իրավիճակը, եթե Ադրբեջանը մերժում է 16 կետով ստորագրել է խաղաղության պայմանագիրը, մենք հիմա պատրաստվում ենք առաջին միջպետական համաձայնագրի վավերացմանը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Ինչի՞ է պետք դա անվանել փակուղի։ Փակուղի ընդհատմանը ես չեմ կարծում, որ փակուղի է, ես կարծում եմ, որ մենք բանակցելու եւ խոսելու շատ տեղ ունենք, ուղղակի պետք է մի քիչ ավելի շատ իրար լսենք, ես ուզում եմ, որ ադրբեջանական կողմը մեզ ավելի շատ լսի եւ ավելի շատ բան հասկանա, քան իրենք միգուցե ուզում են, եւ միգուցե անցած պատմության պատճառով մտավախություններ ունեն, եւ հայկական կողմը պատրաստ է եւ փորձում է հասկանալ եւ հասկանում է շատ բաներ, որը որ ադրբեջանական կողմն է ասում, սա արդեն արեստավարժ լինելու եւ կամքի հարց է։ Դուք տեղյակ եք բանակցային գործընթացում, գլխավոր խոչընդոտը որն է, որ հիմա այդ առաջարկը Ադրբեջանը մերժում է միջև COP29-ը ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Ամենամեծ խոչընդոտը դա կամքն է, այդ որոշումը, որ այո, եկեք ստորագրենք, որովհետեւ տեսեք, կարար չէ այդ քննարկող փաստաթուղթը առաջի կետից առաջ չգնար,
բայց գնացել է, չէ՞, առաջ եկել, հասել ենք 1/10-ից ավել համաձայնեցրել ենք, 3-ը կիսով չափ համաձայնեցված է։ Այսինքն խնդիրը անհամաձայնությունները չեն, այլ ուղղակի Ադրբեջանը չի ուզում ստորագրել։ Ես չեմ կարող ասել, ես չեմ բացառում նաև միջազգային այլ խաղացողների ներգրավվածությունը եւ չեմ բացառում թե դրական թե բացասական առումով ճնշումները եւ տեսեք, հիմա մենք ներգրավվածությունը, որ պրոցեսին, այսպես ասած, միշտ հանդիսանալու կամ այդ պրոցեսում ինչ որ դիվիդենդներ շահելու դրական եւ բացասական առումով, տեսեք, օրինակ Կանադայի արտաքին գործերի նախարարի հայտարարությունը, Ֆրանսիայի նախագահի հայտարարությունը, Ռուսաստանի հայտարարությունը, բոլոր Թուրքիայի հայտարարությունները, այդ բոլորը այդ գործընթացի վրա ազդեցություն են ունենում եւ այդ ազդեցությունը բնական է կարող է հետո առաջ տանել որոշ պրոցեսներ։ Իսկ պայմանագրում պահանջ ներկայացված ձևության հրճակագիր է ընդունել։ Անկախության հրճակագրին հողում կա համանդրությունը, որը ընդունվել է հանրաքվեով։ Հիմա իհավական առումով ՍԴ-ն, որը այսպես որոշում է ընդունում, ասում է դա զավակին խժրող ծնողի է նման եւ այլն այսպիսի որակումներ է տալիս, իհավական առումով կարող է չեղարկվել անկախության հրճակագիրը ընդհանրապես մոդելան, հաճույք արդեն որ հանրակրեյով է դա։ Չէ, ոնց կարա։ Հարգելի՛ս, կամ այժմ պետք է համանդրություն։ Հարգելի՛ս, հիմա անկախության հրճակագրի մեջ գրված է, որ ես պետք է զորք ունենամ։ Հիմա ես զորք ունեմ, թե զորք չունեմ։ Ազգային ժողովը պետք է ղեկավարի։ Ու էլի տենց բազմա։ Չէ, ախր ինքը հրճակագիր է, ինքը սիմվոլ է, հասկանում եք։ Հիմա իրավական առումով, որպես իրավաբան եմ նաև ձեզ պատասխանում, իրավական նորմերը արդեն իսկ սահմանված են սահմանադրությամբ։ Մենք բանա անկախության հրճակակ Ամերիկայի անկախության հրճակագրի մեջ նույնիսկ այնպես բաներ կան, որ հիմա գոյություն չունեն իրականության մեջ, բայց դա չի նշանակում, որ Ամերիկայի միացյալ նահանգները հրճակագիր չունի կամ որևիցե այլ բանը նշանակում։ Եկեք տարբերակենք իրավական փաստաթղթերը, իրավական դրույթները եւ հրճակագրերը եւ սիմվոլները, որևիցե մեկը որևիցե բան չի չեղարկում։ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունը, ես պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության անկախության ամրացման գործում ամենաշատ ու ամենամեծ հիմնակարեր դրած իշխանությունն է։ Մենք մի օրինակ բերեմ, առնվազն ասենք, մենք վերջապես մեր հարևանի հետ, որի հետ տասնյակ տարիներով պատերազմի մեջ ենք եղել, այս պայդրությամբ արդեն 12 կիլոմետրից ավել հստակ սահման ունենք, որը որ երկու կողմից վեճ չի առաջացնում։ Մենք ունենք առաջի փաստաթուղթ, որը խոսում է նրա մասին, թե մենք մեր սահմանը ո՞նց ենք գծելու։ Էլ ի՞նչ պետք է լինի, որ մենք տեսնենք, որ դե իրանց մոտ ուրիշ պրոցեդուրա է անցնում։ Հիմա Ադրբեջանը նախագահական երկիր է, իրենք սահմանադրական դատարան չեն վավերացնում, իրանք պարլամենտում դա չեն վավերացնում, մեր մոտ ուրիշ ընթացակարգեր են անցնում, որովհետև մենք այևս մեկ անգամ ունենք ֆիքսը, չգիտեմ, Հարգելի՛ս, ես իրանց օրենսդրության այդքան լավ ճանաչում չեմ, բայց կարծում եմ իրանց նախագահի ստորագրությամբ է, որ բոլոր հարցերը լուծվել, չգիտեմ, սա այն։ Բայց չի գնում խորհրդարան միանշանակ։ Ես որքանով որ ես գիտեմ, իրանց մոտ այլ ճանապարհով է գնում, իսկ մենք սա անում ենք նաև եւս մեկ անգամ, տեսեք, որ կարելի է նաև ինչ որ ձեւով նաև կարելի է պարլամենտը չներել, բայց մենք անում ենք դա, որպեսի որևիցե բաց բան չմնա, որ սահմանության հետ չի համապատասխանում, որ պարլամենտում դա չի վավերացվի, որ ինչ-որ ձևով որևիցե օրենքի կամ որևիցե իրավական նորմի չի համապատասխանում։ Պարոն Սիմոնյան, ասում եք անկախության հրճակագիրը սիմվոլ է, մեծ հաշվով իրավական։ Չէ, այնպես չեմ ասում։ Ասում եմ, կա պետք է սիմվոլները, իրավական մասը եւ սիմվոլները տարբեր։ Հիմա գերագույն խորհուրդ է գրած այնտեղ։ Հիմա եկեք օրենսդրական նախաձեռնություն բերենք, փոխենք, անունը դնենք ազգային ժողովի գերագույն խորհուրդ։ Հիմա ազգային ժողովը իրավասու մարմին է, թե ոչ։ Շատ լավ, Պարոն Սիմոնյան, այդ դեպքում ինչու է սահմանադրական դատարանը Հարգելի՛ ես սահմանադրական դատարանը չէ, ուղղակի չգիտեմ, ճիշտ էլ չի, որ ես երկար ներկայացրել անդրադարձել անկախ։ Դե լավ, ի՞նչ հաշվում Ադրբեջանի հրահանգով սահմանադրական դատարանը Ռոբերտ Քոչարյանի գործը կարճեց։ Չէ, ուրիշ կիմանակի։ Պարոն Սիմոնյան կարճեց։ Ես հարց եմ տալի, կրկնում եմ, Ադրբեջանի հրահանգով կարճեց Ռոբերտ Քոչարյանի գործը։ Այդ երբ որ ձեզ պետք է ասենք եք շուտ տալի, երբ որ ձեզ պետք է նայեք եք շուտ տալի։ Պարոն Սիմոնյան, պարզապես։ Շուտ սպասի, ուրիշներն էլ են այստեղ։ Հա։ Բայց ես ձեզ ասացի, չէ, տեսեք, ես ասացի, որ խաղացան պայմանագիրը
գնալու է սահմանադրական դատարան եւ սահմանադրական դատարանը ստուգել է սահմանադրականությունը, որից հետո նա այն գալու է ազգային ժողով եւ որտեղ է այս աստվածի մեջ հող նախապատրաստելու հղում, որ սահմանադրական դա։ Իհարկե սահմանադրական Այսինքն որ ծավալուն, այսինքն որ 33-ը չներ, 30-ը լներ կամ 50-ը լներ, դա բաներ փոխելու։ Եկեք բովանդակությունը, հա, հասկանանք։ Գնում է սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը կասի չի համապատասխանում, կկանգնենք խնդրի առաջ, ասում, քիչ հավանական եմ համարում, որտեղ նախապես մենք քննարկել ենք սահմանադրագետների եւ իրավաբանների հետ, արդյոք խնդիր կարող է լինել թե ոչ։ Չի լինի որևիցեթեղ, որևիցե բան փոխելու կարիք և հոսակցություն այս պահի գործունեություն չունի։ Գրիգոր Մինասյանը հրաժարական տվեց ու նոր միայն ՀՊ պատգամավորները հիշեցին, որ աշխատացություն մեր երկրում խիստ կահում է, որ խնդիրներ կան, որ չեն լուծում, խոստացածները չեն կարել այդ ոլորտում եւ այլն, բայց ես այսօր օրինակ թերթում եի Նիկոլ Փաշինյանի գրառումներից մեկը, որ ժամանակին խոստացել է 2018-ին, կարող եմ ցույց տալ սքրինը, բոլոր մարդասպանները պետք է պատասխանատվության կանչվեն, հալանվածը ոչ թե վերջին նոմա պետք է վերադարձվի ժողովրդին, ուրիշ տարբերակ պարզապես չկա, ու տեսնում Ով ասեց։ Հենց մի հատ կգնաս, կնայես ինչքան գումարա հետ բերվել տարբեր տնտեսվարողներից, ինչքան մասնաբաժիններ տարբեր կազմակերպություններում, ինչքան գույք, ինչքան գումար են վճարել, չեմ ուզում անունները տալ։ Որ մարդասպանն է բռնվել։ Հարգելի՛ս, դե հիմա ուզում եք անուն առ անուն ես դնեմ մեկնաբանեմ։ Այդ պատգամավորը մարդասպաններ օրինակ անվաններ նաև մի քիչ ճակերտավոր իհարկե։ Չէ, ո՞րն է մի քիչ։ Ձգ գործով Սամվել Ալեքսանդրյանը։ Ո՞րն է մի քիչ ճակերտավորը։ Որովհետև հենց ուղիղ չասեց, ասեց հետքերը տանում են այնտեղ բարձու մարդասպանը, խփել է Հարմեն Իսրայելյանին ու հետքերը տանում են ազգային ժողով Սամվել Ալեքսանդրյանին։ Շատ անշնորհակալ։ Ես Սամվել Ալեքսանդրյանին մարդասպան չեմ համարում, և իմ համարելը կամ չհամարելը շատ քիչ է, որովհետև դրան պետք է հետևի իրավական գործընթաց, և ինչ վերաբերում է, եկեք վերադառնանք ձեր հարցին, հա, որովհետև դուք հարցից հարց եք բխեցնում, տենց հերթով հարցերով տանում եք, ձեզ թվում է ես այն վերջի հարցը մոռանալու եմ և գալու եմ հարցի։ Ցանկը կարող եք հենց նույն բանի մեջ նայել, հա, ձեր սկրոլ անել և տեսնել, թե ով ինչքան գումար է վերադարձրել և ինչ գործընթացներ են տեղի ունենում, ինչ մարդիկ են գտնում, իդիպ Սամվել Ալեքսյանին, եթե չեմ սխալվում, հիմա ցուցմունք է տալիս Աղմանով Սեփյանի գործով, այսինքն այդ իրավական պրոցեսները։ Վերադառնանք Գրիգոր Մինասյանին։ Ես շատ ցավում եմ, որ պարոն Մինասյան հրաժարական է տվել, ես շատ դրական եմ վերաբերվում իրեն, և բայց այնուամենայնիվ խմբակցությունը դա քաղաքական կարևորագույն մարմին է, և խմբակցության կարծիքը նույնպես կարևոր է, և հաջողություն եմ մաղթում պարոն Մինասյանին։ Էլ ինչ հարցեր դուք։ Եթե իրավական ոլորտի զգոհ եք, պարոն Մինասյանը, եթե դժգոհություն կան դրա մեջ, անտրակերծարար, ես համարում եմ, որ այդ ժամանակահատվածում բոլորն էին այդպես։ Բոլոր չէ, բայց պետք է ասեմ, որ գրեթե շատ քիչ պաշտոնյա, շատ քիչ գործարար, շատ քիչ դասատու, շատ քիչ տնորեն, շատ քիչ լրագրող, շատ քիչ խմբագիր, շատ քիչ քաղաքացի, շատ քիչ ռաֆի շոֆեր, շատ քիչ ոստիկան, շարունակեմ ես ցանկ, կար որ այո, հասարակության մեծ մասը ներգրաված էր եղել ընտրա կերտարության։ Պարոն Սիմոնյան, հիմա եթե գոհ եք արդարադատության գործունեությունից, այդ դեպքում ինչու է մենակ իրանք Դժգոհ Մինասյանի հրաժարականը, եթե գոհ եք արդարադատության ոլորտում իրականացված գործընթացներից, այդ դեպքում ինչու է պահանջում Գրիգոր Մինասյանի հրաժարականը։ Ես հարց անկեղծ ասած չեմ հասկանում։ Ես կրկնում եմ, ես իր հետ անձնապես շատ դրական հարաբերություններ ունեմ, և այն աշխատանքը, որը որ արվել է, կարծում եմ, որ դրական է եղել, բայց կային բաներ, որ իմ համար էլ էր անհասկանալի, օրինակ վերջի նշանակում իմ համար որպես մարդու, որ նաև քաղաքական լայն գործնեությամբ է զբաղվում, քաղաքացիների հետ է շփվում, ես չէի կարողանալու և չեմ կարողանալու նմանատիպ քայլերը մեր ընտրողներին բացատրել, և վերջի վերջո մենք պետք է նաև նայենք այդ բանը արդարադատության ոլորտում, թե մենք ինչ բացթողումներ և ինչ ձեռքբերումներ ունենք։ Ես ձեռքբերումների համար շնորհակալ եմ, այն հարցերի համար, որը ձեր գործընկերները տալիս են և որոնց, որ ես փորձում եմ պատասխանել, և որոնք, որ միջև վերջ արված չեն, ես դրանցից դժգոհ եմ։
Եվ կարող եմ նաև սենց կարծիքին։ Բայց իսկ ինչ որ հնարավորություն է, հասնելու է։ Հարցրեցի, գնաց։ Չեմ ասի, որ բանը չեմ լսում։ Ոչ նախարարը հրաժարական տվեց, այսինքն այնուամենայնիվ չներվեց Գրիգոր Մինասյանին դա։ Հարգելիս, ես չեմ կարող դա մեկնել բանը, այսինքն ինչ անում չներվեց, ինչ որ ներել չներելու մասին չի խոսքը, դա իր որոշումն է, ես հարգանքով եմ մոտենում իր որոշմանը, պետք է ասեմ, որ պարլամենտարիզմը կարևոր ինստիտուտ է եւ պարլամենտարիզմի հետ բոլորը պետք է հաշվի նստեն եւ շատ ուրախ եմ որ ինքը նշել էր իր գրառման մեջ որ պարլամենտարիզմը շատ կարևոր է ես կրկնում եմ այո պարլամենտարիզմը կարևոր է ես չեմ կարող իր անձնական էմոցիաները մեկնել Պանսապանյան, գրքի մասին ասացիք Սիրվարդ Գևորքյանի, որ մեր ընտրով այդպես համենայն նշանակում է, բայց ընդդիմությունը ձեզ պտտացնում է հարցը, ասում է, այդ ոնց է, որ Քոչարյանի գիրքը գրկել է, չներվեց, բայց Էրդողանի գիրքը գրկել է, համար հարցը դիվանագիտությունը, նախ, ինքը տենց հարցը տալիս է, հնարում է հարցը, հետո սկսում է այդ հարցին պատասխանել, հետո սկսում է այդ հարցի հետ վիճել։ Հարցը գիրքը չի, մեր թիմում մարդիկ կան, որոնք ոչ թե ինչ-որ գիրք են կարդացել կամ ինչ-որ գիրք են ձեռք բերել, այլ մարդիկ եղել են հանրապետական կուսակցության անդամներ եւ հիմա բարձրաստիճան պաշտոնյաներ են եւ շատ տարբեր հեղափոխությունը բոլորին հնարավորություն է տվել, հնարավորություն է տալիս։ Այլ հարց է դու դրանից հետո վերադառնալով նաև այն հարցին, որ ընտրակեղծ ծառայություն եւ այլն։ Հեղափոխությունը մենք ասել ենք վենդետաներ չեն լինելու։ Հեղափոխությունը այդ հնարավորությունը տալիս է։ Այլ հարց է, հետո մարդ գրում է այդ հեղափոխական արժեքները, թե գնում է իր մանկության երազանքի հետևից եւ ուզում է մեծանա, չգիտեմ, Սերժ Սարգսյան դառնա կամ Ռոբերտ Քոչարյան դառնա։ Այ այդ է հարցը եւ այդ արժեքները եւ այդ բարքերը կրի։ Դա է հարցը։ Ինչ վերաբերվում է մնացածին, ինձ ռեզուլտատն է հետաքրքիր, արդյունքն է հետաքրքիր, թող խոսեմ։ Ինձ արդյունքն է հետաքրքիր։ Հիմա կարծում եմ, որ խմբակցության այն անդամները, որոնք որ ստորագրել են եւ մտահոգություններ են հայտնել եւ այդ մտահոգությունները կոնկրետ նշված են եղել, արդարացի իրենց իրավունքը իրագործելու իրավունքն են, բակներեք էլի։ Բոլոր են պաշտոնյաները, որոնք նշանակովի պաշտոնյան, գրեթե բոլոր պաշտոնյաները, այս խմբակցության շնորհիվ են հայտնվում այդ պաշտոնները։ Եվ երկու տարի հետո ներողություն, եւ երկու տարի հետո այս պատգամավորները եւ շատ փոքր մաս գնալու է գյուղ դռնե դուր եւ քաղաքացիներից քվե խնդրի։ Մեր բանա, մեր իրականության մեջ մենք դա պետք է չմոռանանք։ Եվ միշտ դա հիշեմ։ Հաջորդ պաշտոնյաբորին դեմ կարող է ստրագրաբար խաղակել։ Կարող է չի դա, ես նման քննարկում եմ ստերացիա։ Ես անձամբ դուք ձեր խմբակցության փուլ տվեք չասեմ, դժգոհ ես իմ թիմից դժգոհ չեմ, ես իմ գործընկերներից գոհ եմ եւ համարում եմ, որ մեր կառավարությունը եւ մեր պաշտոնյաները այսօր Հայաստանի Հանրապետությունում առկա մարդկային ռեսուրսների եւ աշխատանքի առումով ամենահնարավորինս լավագույն տարբերակն են եւ անում են իրենց կողմից հնարավորինը։ Պարոն Սիմոնյան, ես պետք է ասեմ, նախարարների առումով բոլոր նախարարների աշխատանքը շատ բարձր են գնահատում եւ շատ բարձր են գնահատում։ Պարոն Սիմոնյան, Ադրբեջանը պարբերաբար բարձրացնում է անհետ կորածների հարցը, Ալիևներ վերջերս խոսել եւ գիտեք Ադրբեջանը 4000 ադրբեջանցու հարցը բարձրացնում եւ երեկել Ադրբեջանի գլխավոր դատախազը խոսեց այդ մասին, որ այդ գերեզմանոցների, զանգվածային գերեզմանոցների մասին Հայաստանը տեղեկություն չի դրամադրում։ Հայաստանը պաշտոնապես ընդունում է, որ այդ օրինակ քանակությամբ ես տեղեկություն անկեղծ ասած չունեմ տեղեկություն թվերի եւ այդ խոսույթի հետ կապված տեղեկություն չունեմ, բայց մշտապես Ադրբեջանը որևիցե բանի մասին խոսելիս պետք է միշտ խոսի նաեւ իր կողմից նույն ինֆորմացիայի տրամադրման, անհայտ կորածների վերաբերյալ եւ բոլոր այն թեզերը, որը որ Ադրբեջանը բարձրաձայնում է եւ բարձրաձայնելու է, պետք է միշտ հիշի, որ հայելային վերաբերելի նաեւ իրենց։
Պարոն Սիմոնյան, Եռաբլուրում միջադեպի հետ կապված ես քննադատության ով է քննադատել ընդդիմադիր շրջանակներից, ապրես ձեր արտահայտության հետ կապված Մետաքսե Հակոբյանի, որ ասել եք զիգելի վրայի կատվին տարեք, չգիտեմ ինչ արեք, հա դրա հետ կապված ընդհանրապես այդ միջադեպային հակապես Եռաբլուրի պանթոնի ոնց է վերաբերում ու ձեր հետ խոսույթին։ Ես վերաբերվում եմ այնպես, որ որևիցե մեկը իրավունք ունի Հայաստանի Հանրապետության նախագահին եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին ասել՝ մի վախեցեք, չեմ խփի ձեզ, սրանց, այո։ Ինքը դուրս եկավ մեր առաջ, մեր անվտանգության աշխատակից ասեց, խնդրում եմ մի կողմ գնացեք, ասեց՝ մի վախեցեք, չեմ խփի սրանց։ Ինձ հետաքրքիր է այդ նույն Մետաքսան Արցախում որևիցե նախագահի մի կիլոմետր հեռավորությամբ, որ տենց արտահայտություն աներ, իր հետ ինչ էր լինելու, ընդզանց հետաքրքիր է, որովիցե մեկ իրավունք չունի նման բան իրեն թույլ տալ, իրանք տեղը չեն բերում, իրանք որտեղ են գտնվում, կրկնում եմ, իրանք տեղը չեն բերում, իրանք որտեղ են գտնվում, և ում հետ են իրենք շփվում, իրանք ուղղակի տեղը չեն բերում, և ես խոստանում եմ իրենց, իրենց շուրջը պտտվող մարդկանց, որ իրենք հաստատ տեղը բերելու են, իրանք Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետությունում գտնվում են որպես մեր հայրենակիցներ, ունեն բոլոր նույն իրավունքները եւ նաեւ ունեն բոլոր նույն պարտավորությունները։ Հայաստանի Հանրապետության նախագահին եւ ազգային ժողովի նախագահին նման կերպ դիմելը անթույլատրելի։ Ձեզ մի ցանեց, այսինքն իր դա։ Դե գիտեք ինչ, դա հենց Եռաբլուրում, այսինքն մեր այնտեղ մարդիկ զոհվել են Հայաստանի Հանրապետության պետականության համար նաեւ ներողություն։ Ես որևիցե մեկին չեմ քաշքշել եւ ես համարում եմ, որ դա շատ անընդունելի քայլ է եւ խնդրում եմ զուգահեռներ չանցկացնել եւ ինձ չվերագրել։ Ես պաշտոնյա եմ եւ ես կրկնում եմ, Եռաբլուրում պարկած են մեր նահատակները Հայաստանի Հանրապետության պետականության ինստիտուտների գոյության համար, ինչ որ մեկը գալիս է ու Հայաստանի Հանրապետության նախագահին կամ այսինքն մի վախեցեք, չեմ խփի, տեղը չեն վերում, ասում եմ, ու տեղը կբերեն։ Իմ արձագանքը մշտապես Պարոն Սիմոն, ես ճիշտ հասկացա, որ բանակցությունները խաղաղության պայմանագրի շուրջ առաջիկայում կարող է որոշակի կողմի ներգրավվածություն ենթադրել, թե ոչ թե շարունակվելու է երկու ֆորմատով։ Ուղղակի կան առաջարկներ, այդ առաջարկները հարթակ տրամադրելու առումով նաև մեսիջի այն մասին, որ հանրությունը միջազգային սպասում է, ասում են, որ հարգելիս, ինչ եղավ այդ պայմանագիրը եւ ինչի՞ չեք կնքում այդ պայմանագիրը, որտեղ արդեն անհասկանալի է Ադրբեջանի դիրքորոշումը միջազգային առումով։ Այո, միջազգային գործընկերների հետ ես բազմաթիվ հանդիպումներ եմ ունենում, ու իրանք էլ անկեղծ ասած զարմացած նայում են, ասում են՝ լավ, բա այդ հասկացանք այդ համալության մասը, որ հա մի քիչ տենց բան արած է, էլի տենց ուրճացված է, բայց ի՞նչն է այլ պատճառը, կարող է գիտեք ի՞նչն է պատճառը, կարող է ինձ են հարցնում, ասում են կարող է գիտեք ի՞նչն է պատճառը, կարող է ուրիշ բան կա, հələ չեն ասել, այսպես բաների մեջ են, ու այդ առաջարկները դրա մեսիջն է։ Իսկ նոր պահանջներ կնեք, մինչև COP26-ը հնարավոր չի դառնալ, մինչև COP-ը հնարավոր չի, այսինքն ստորագրել, որտեղ ժամանակի մնացել։ Հարգելի լրագրող, մի ժամվա ընթացքում Ադրբեջանի նախագահը կարող է հայտնի կապի միջոցներով կապ հաստատել եւ ասել, որ եկեք քննարկենք ստորագրման ձևաչափը, տեղը եւ հայկական կողմը կստորագրի։ Հիմա ասում եմ, եթե իրանք ուզում են COP29-ը վերածել Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի եւ գերիների ազատ արձակման մասին ելույթների եւ տենց ինչ որ միջոցառման, դա ընտրության հարց է, բայց մնացած պարագաները։ Իսկ պահանջ ներկայացվում է, որ ադրբեջանցիները վերադառնան այստեղ ապրեն, որովհետեւ վերջի շրջանում այլևս շատ է խոսում ադրբեջանցիները գան այստեղ ապրեն, արդյոք նման պահանջ պայմանագրում ներկայացվում է թե ոչ, որովհետեւ այլևս վերջի շրջանում անընդհատ արևմտյան ադրբեջան եզրույթը շարունակում է։ Դե պատմական հայրենիքի փնտրտուկի մեջ ես կարծում եմ, որ այն շրջանակները, որոնք որ պատմական հայրենիքի փնտրտուկի մեջ են Ադրբեջանում, պետք է շատ չտարվեն դրանով, որտեվ կարող է պարզվի, որ պետք է Ալտայում տեղափոխվեն իրանք ապրեն օրինակ։ Ասենք այդ եմ ասում, այդ պատմական, ասում եմ, այդ պատմական փնտրտուկի մեջ կարող է պարզվի, որ իրանք պետք է գնան Ալտայում ապրեն, եթե պատմական հայրենիք են։ Ուսսա այս հակասության մեջ է խնդիրը, որ չեն ստորագրում։ Ախր չէ, ախր այդ պայմանագիրը նրա մասին է, որ Հայաստանը սա է, Ադրբեջանը սա է։ Այդ ընդհանուր առմամբ այդ խաղաղության պայմանագրի, եթե հիմնական ամենամեծ նպատակը դիտարկեն, դա ֆիքսելն է, որ Ադրբեջանը մեր նկատմամբ պահանջ ունի, մենք ինքս նկատմամբ պահանջ չունենք։ Դա է ֆիքսելը։ Հիմա ասում եմ, ես անկանոն կատակ արեցի, կարելի
բազմաթիվ պատճառներ դրել, անընդհատ պատճառներ գտնել եւ դա անել անվերջ եւ մնալ, ասենք, չգիտեմ, աշխարհում որպես երկիր, որը եվրոխորհրդանից դուրս են հանում, որի հետ կապված քննարկումներ են ունենում, միգուցե դա մարտավարությունը, որը որ ես եւ որպես երիտասարդական գործիչ դեռ չեմ հասկանում, բայց այնուամենայնիվ կարծում եմ ճիշտ որոշվում է։ Պարոն Սիմոնյան, դուք ասացիք կանոնակարգի մանը ՎՀԱՓ-ի ելույթը, որ սուպերմիացնի դերեմարանացած մարտնչողները ազգի երիտասարդներն են մտածում, որոնք որպես ապտաբակի քաղաքական առհասարակ դիմադիր քաղաքական շրջանակները, բայց դիմադիր քաղաքական շրջանակները ես չեմ ուզում բան ասեմ, հա, բայց ոչ կարելի է էջ միածինը եւ մի քանի եկեղեցականներ նույնականացնել, այսինքն ես ազգային ժողով, ես պետությունն եմ, ես պարլամենտական երկրի պարլամենտի ղեկավարն եմ, պետությունը դա ես եմ, Լյուդովիկոսի պես, հա, ուզում հասկանամ, Սուրբ էջ միածինը, Սուրբ էջ միածինը, կաթողիկոսը, Բագրատ Սրբազանը, այն մյուսները եւ վեհապարներ, վեհապարը ընդամենը հավատացյալների ծառան է, որը որ պետք է մեզ օգնի Աստծու հետ հաղորդակցվել, ինքը թակավոր չի, ինքը Սուրբ Էջմիածինը չի, ինքը Սուրբ չի, որևիցե մեկը Սուրբ չի այդ առումով, այսինքն եկեք անգրագիտություն չանենք եւ Սուրբ Էջմիածինը, հավատը եւ մարդը չնույնականացնենք։ Վեհապարը շփոթել է, այսինքն իրայ խոսքը։ Չէ, վեհապարը դա նկատիչն էր, վեհապարը այն որ ասում են ապտակեր ԿՊ-ի, ի՞նչ անժնում ապտակեր ԿՊ-ին։ Առնվազն Նիկոլ Փաշինյանի որ այդ հարցակումները, Նիկոլ Փաշինյանը, որին Սրբազան, Բագրատը, Վազգենը, Գալստանյան անվանում էր ներ, չգիտեմ ինչ, այնուամենայնիվ մայր տաճարի Ոցման եւ բանի ժամանակ այնտեղ էր, իսկ ինքը ուր էր, ներս չէին թողել։ Ուխտի էր։ Իսկ կարողա ներս չէին թողել։ Չեն թողել։ Իսկ կարողա ներս, հարցում եմ, չգիտեմ, կարողա ներս չեն թողնել, թողել։ Բայց հայտարարել են, որ դեռ կարողա ներս չեն թողել։ Ես դա ՊՊԾ-ն, չէ, ՊՊԾ-ն իր վրա խաչեր, տենց բաներ չի կրում, տենց ՊՊԾ-ն տենց շորեր չունի, որ պետք է ներս թողեր, նոր ներս իսկ Թումա պետք է թողներ։ Ես չգիտեմ, բայց համենայն դեպքում Սատինը քորդոր է եղել Մայրաթորից, կաթողիկոսից, որ չներկայանա։ Ես չգիտեմ։ Ամենայն դեպքում անհասկանալի է, ոնց ստացվեց, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը այնտեղ էլ գտնվում, իսկ Սրբազան պայքարի առաջնորդը պալատկի մեջ, չգիտեմ, ինչ որ տեղ։ Ինչ հա՞։ Ծում ապահովության երկը։ Ինքը կարա բեղ պահի կամ մուրուկ պահի, դա իր ընտրության հարցն է, բայց դա որից է կապ չի կարող ունենալ 12 տարի վերանորոգվող մայր տաճարի ոցմանը եւ մայր տաճարի առաջին բանին չներկայանալը, հա, այդ ի՞նչ է։ Ես շատ եմ սիրում իրան, ես ուզում եմ ինքը շարունակի, ես ասել եմ։ Բայց սեպտեմբերին, չէ՞։ Սեպտեմբերի 2-ից սկսում է հավատի եւ հաղթանակի շրջափուլը։ Դեռ Արթուր Խաչատրյանը ասում է, հավատը ունենալը շատ վատ բան է, այտենց հավատով լծվելը, դա ես շատ եմ ուզում իրանք մնա, նախ նարեք, դուք անկեղծ չեք հավատում, ես ուզում եմ, որ ինքը մնա փողոցում։ Միրոպե, չէ, դե մեկը պետք է լինի, թող ինքը լինի, էլի։ Հիմա ինքը, ես լուրջ եմ ասում, շատ եմ ուզում։ Հարմարիք իրար։ Չէ, իրար։ Իրարը ո՞րն է։ Քննադատում եք, մեկը մյուսին, մնում եք երկու կողմն էլ ջրի երեսը եւ այլն ու։ Չէ, ո՞ր ինքը մնացել է ջրի երեսը, ես հիմա ուզում եմ ամեն ձև իրան օգնացնել, որ ինքը մնա ջրի երեսին, որովհետեւ ես ասել եմ, ինքը պետք է պատասխան տա այն ամենի համար, ինչը որ ինքը մեր երկրի անվտանգության դեմ արեց։ Ինքը պետք է պատասխան տա այն ստի մասին, որ ինքը, ես հավատացյալ մարդ եմ եւ գիտեք, եկեղեցին հավատը սարքել մարադրամ պաշտոնի համար, շահի համար, դա ոչ միայն ստորություն է, այլ նաև սրբապողծություն է, ու իրան պետքա պահենք ինքը փողոցում, ինքը պետք է մնա փողոցում, այնքան երկար։ Վարչապետ, չեր ուզում դառնալ, ասում են Կանադայի քաղաքացի ես։ Ժամանակավոր։ Հա, լավ, ժամանակ, այ որ ասացիք ժամանակավոր չէ։ Պարոն Սիմոնյան, դուք կանոնակարգի հետ կապված ասացի, որ Ադրբեջանում այլ ընդհացակարգեր են, դուք նկատեմ Հայաստանի հայտնի է իրենց մոտ սկսվել է վավերացման գործը։ Դե ես իշխանում որ չգիտեմ, ինչպես ասած, ես մեր երկրի պատասխանատու եմ։ Որ դեռ չեն հրապարակում եւ այլն, մտահոգություն կա որ գուցե չվավերացնեն, Պարոն Սիմոնյան։ Չեմ կարծում, չէ, որ լիներ հենա չեր ունի, էլի ստորագրված փաստաթղթը, ու դա մանկապարտեզ չի։ Պարոն Սիմոնյան, ընդդիմությունը ասում է, որ
սահմանադրական դատարանը այս անկախության հռչակագրին անդրադառնալով հակասահմանադրական եւ ապօրինի քայլ է թույլ տվել հետագա գործընթացները քողարկելու համար նաեւ։ Ասում անդրադառնա, ես էլ ասում անդրադառնա, բանը, սահմանադրական դատարանը հակասահմանադրական քայլ է թույլ տվել, որ Ռոբերտ Քոչյանի գործը կարճել։ Հիմա դենց ասելով չի, հիմա դատարանը, դատարանի որոշումը, մենք պարտավոր ենք դրան ենթարկվելի։ Հիմա ով ոնց ուզենա քաղաքական առումով կմեկնաբանի։ Պարոն Սիմոնյան, պես սահմանադրական դատարանը ասում է, որ հրճակագիրը վաղուց ինձ հարցի, թե սպասի խոսում եմ։ Հրճակագիրն ու սահմանադրությունը պետք է երկու տեղերում գրվածները նույնական չեն, եւ եթե հրճակագիրը եւ անկախությունը եւ սիմվոլները մնում են սիմվոլներ, այսինքն հիմա մեկը մյուսի հետ խառնել շատ անտեղին է, կրկնում եմ, ըստ հրճակագրի Հայաստանում գոյություն ունի գերագույն խորհուրդ, որին ենթարկվում է զինված ուժերը եւ ոստիկանությունը։ Հիմա հարց եմ տալի, արդյոք ազգային ժողովի ընդունած այսօրվա որոշումները անօրինական են։ Հարց եմ տալի, ըստ քո տրամաբանությամբ, եթե այն ասում է գերագույն խորհուրդն է ընդունում, հիմա ազգային ժողովն է մեր մոտ ընդունել եւ ես այս շենքը իր լիազորությունների տակ չունի։ Արդյոք դա ստացվում է, որ դա մեր ընդունած օրենքները սահմանադրական չէ։ Հասկանալի է, ստանում սահմանադրական դատարանը Բաքվի մեկնաբանությունն է փորձում բարձրացնել, որտեղ Բաքուն ունի բանգավաճի ուրիշ։ Ես կարծում եմ սահմանադրական դատարանը գործում է զուտ սահմանադրական օրենքի շրջանակներում, եւ սահմանադրական դատարանի որոշումը Հայաստանի Հանրապետությունը գերակա ուժ ունի։ Այլ հարց այմա մեկին դուր կարող է գա, մեկը դուր չգա, մեկը մեկնաբանի, մեկը այլ կերպ մեկնաբանի, դա անընդ մեջ կարող ենք անել։ Դե այդ հստակ է, այդ ինչ Պարոն Սիմոնյան, մեկ երկու ամիս առաջ հայտարարել էիք, որ հնարավոր է ինչ-որ փուլում Հայաստանում Եվրամիությանը միանալու հանրաքվե անցկացվի, բայց հետո շատ արագ պարզաբանում տարածվեց, որ դա Ալեն Սիմոնյանի անձնական հարցի։ Չէ, ես ուղղակի գիտեի, որ գործընկերները, որոնք որ հիմա ավտոլագրա հավաքեն, այնտեղ նախաձեռնությունն են, դրա մասին է խոսքը եղել, ոչ թե մեր մասին է եղել, որովհետև մենք գիտենք մեր երկրում մեր քաղաքացիները ինչ են ուզում եւ ինչ ցանկություն ունեն։ Դուք հանրաքվեիք ասելիս գործընկերներ։ Դե ձևակերպման խնդիր է, հիմա կարող է մեր գործընկերները, որոնք հիմա ստորագրա հավաքեն անում, հաջորդ փուլում նման առաջարկով հանդես գան, ընդհանուր առմամբ ես գործընթացը եւ նպատակները, թե չէ, թե ինչ վերաբերում է վերաբերմունքին, կարծում եմ մենք գիտենք մեր երկրի բնակիչները ինչ են ուզում։ Հիմա եթե դա ազգային ժողով ինչպես է իշխանությունը։ Դեռ չենք քննարկել, քննարկենք իմանալ։ Ես գնամ, հա։ Հավիարկել եք 20 մինիտ։